Nasıl mı harf tabi Gülistan az komu? Gülistan ay komu. Ha. Gülistan az komu daha önce. Ne araban komu? Ne artem mi yuğunu? Garacın oğlu. Az komu. Buraya mı? Kedaşın az komu için? Evet, kedaşın az komu. Yüzük, yüzük. Daha önce. Ne var sizi var komu ne var ne? Komu İstanbul. Azı hayasan mı komu? Arab mutkiyorsa? Martinez, Martinez hocam. Ayo, esa arevelka, ein harav, ein husis. Asa husis tebi kedaşın. Ena husis tebi kedaşın. İzmanaşı da burada. Hayat uğuçan böyle. İzk, bay, inç adı... Verinşen, buzluk. Buzluk, az komu, buzluk. Ayo, ayo, ayo. Yev, edo kedaşın. Kedaşın az komu. İzk, Karabağ'a, Mardun'in... Yevaylan, Karabağ'a. Karabağ'a, Mardun'in, ha, en komu. İşte Mardak'a gelmiş. Vardık. Ve sahmanaki için bana görmüş hocam. Buramın AES Poker Gügü var yeri bu mu? Hayır. Da bana Harkaput Gügü'na Miyus'u, Emmet'i, Arten Karaçınan'ı. İzke doyunca? Edo Arten Türkakan'ı. Borşu çanak, kasım ismi ne var ki? Մեր գյուղերնա երկու Շահմյանի նախկին երկու գյուղնա Շեֆեկ Զեյվա մեկը մերին կպացա մեկը մի քիչ 3 կիլոմետր ներքև իսկ ներքևում արդեն Կասում Իսմայլովի շրջանն է արդեն ներքև Կասում Իսմայլովի մեր մասերը մեր գյուղերն է արդեն դեպի արևելքն է այո արևելք է արդարը դե Եդաշմայ Եդաշենը ստեղա փոխմա ժողովրդին İnce adı Ugatir'i? Ayo. Ugatir'i, Yedaşen'e zorunlu. Yedaşen'i Stefan'a geldi hanım mı? Ayo. Buramı izli, artık Dega Hanut'un günü mü? Ayo, Dega Hanut'un günü mü? Kanderin, Kanans hanımın. Kanans ve Yerek hanımın. İşte bu ne var hanım, ne hanım şey. İzpes Dega Mart'ı geçer hanım? Dega Mart'ı geçer o zaman. Aç. Երևի իրանց էլ կան էս տիպեն արդեն ու եթե սորտական բանակը հանը երևի տղամարդիկ է չվորություն որ բանակը ստիպում ու արդիկ բանակ ետ կրվոր ու նարվոր չէ Հինա դու գործ դեղը գիտ վել չէ որ բեր գինի կաս Հա դավար ուզում ես քնալ ու քնալ դետ լավոսալ կամ իրեք 4 լիտր կա Bola de tobuna tutuk ne? Mana kanı tevin dedi. Ha. Tam bu şey daha sonra. Kina kina apa kina. Dedi Gülistan. Merhabasız. Nasılsın? Selam mı inç pesi? Nanın Kenya ya. Kenya? Yerekhayan nil hayk. Hayk. Merhabasız. Sizam nil anjela. Aha. Kanister und Gülistan ziyektuk. Poste. Şatık mıyık? Şatık ha? İskatan Gülistan sinel yes. Aha. Mergüğü var yottuğuna unetse. Raci cerme yere. Eto yer gortu alusnus cerme yere. Tirazganın inç pesi. Hayrak anazganus mostesya. Alusnus azgan mel hova sapyan şahin. Veri veri. Nasıl? Onu kare tornuş ki. Thank you.
Köylü gerizmanlar ne? Hayır. Tamam. Gülistan'ı meldik nerede? Yok, gerizmanlar ne? Gülistan. Nasıl kedine? Sağ inci kedine. İnci? Evet. Sağ sahman ve mardagerti ya çalmeni şırcamları. Sağ artın mardagert ne? Yok, ne mardagert. Artın timatsı. Lerneri mardagerdin. Lerneri araba, inci kedine. Harsın eken anı mı? Sen mıravi ser misin? Yok. Mıravi ser. Marda gel. Ese mum tel var var. Yalan kandı. Vai com os terramas, quer vou tocar o linho melhor e vou lá. Raul, sinta espanto. E guiado-se, mas ele torna aí a que só será o sucesso. Torna de lá, minha irmã.
kutsu tab me mer gori mas. O na kar mek hacheli lini zayna. Teku zayna skato. Mi cheve si e keretin sterlinele. Mi lav e keretin un chorot ingeru darit. Antari mi che zoraku. Ingeru darit. Et masur pamina per kishvank. Mer haykakan dasakan gro rapin yekela. Gnatsel endeh. Այս ժամանակ իմ ապու պապերը եղել են երեցներ, երես գիտեք չէ։ Այս անրած գերեզմաններն է։ Հա եկեղեցին որ շինել են, ըստեղ գյուղը տեղափոխվել աստեղ, բայց առաջ ընդեղ եղել։ Որտե՞ղ դիմաց է։ Այն Սուրբ Ամինաթրքի շվանքի։ Երբ է տեղափոխվել գյուղը։ Եկեղեցու շինության օրին։ Դա երբ է։ Դա այս ասրած քարերը, թե ցույց է տալիս այս 1850. Սրանք նոր են մերել է, բայց ըստեղ։ Որը 5 Գյուլիստանը այնտեղ է, հա՞։ Այնտեղ ձորը։ Մղրը այնչ թի վաճեմ։ Են կինել են դալինա մահացել։ Իսկ այնտեղ ավերակներ կան 5-5։ Ոչ մի ավերակ չի, շատ լավ էլ եկեղեցի է, գեղեցիկ։ Չէ, դները փանել են։ Դներ չկա, կանված է դա հիչ։ Լավ եկեղեցի կա, մատուր կա։ Հիմա ուզում ենք, որ վերանորոգենք այդ եկեղեցին։ Որ Աստված մեր կողմը լինի, մեր Աստվածները չքնեն, մեր կողմը լինի, նայել կվերանորոգենք։ Բարև ձեզ։ Բարև, շատ բարև։ Ձեր անունը ինչպես է։ Գենիա։ Գենիա, Արզումանյան։ Ձեր անունը ինչ է, մայրիկ։ Սարսյան Ալեքսանդր։ Դուքալ վաղուց Գյուլիստանցի եք, ինչքան սերունդ։ Հա, իրացեղն եմ։ Մի հանգրեք մեզ սկերին ըրխանց զտեց։ Զտեց եք մեզ։ Կյանվոշ մեզ ել կիշի ես մման շոտխարին են։ Մոսկուտոն են ես հանգիս սենախում։ Մի չան մգրեք է թուքերը մեզ զտեց։ Ժամանակներում եղել են, որ Երեսների քարերը արեմության կողմին են թաղել։ Թակավորներին էլ են կողմ։ Էն ամեր թակավորներին։ Գերեզմանը Ռաֆիջան են կողմ։ Էն անդեղ, գնանք անդեղ։ Բայց մելիքները որ թարում է։ Որ դարի։ Բայց դիգինը գսե, որ դաստը դասնու։ Չէ, տես ինչ եմ ասում։ Որ ընտեղ եղել ամեր եկեղեցին։ Մելիքների գերեզմանը էնա եղել հորեկա վանքում։ Հասարակ շինականների գերեզմանն աստե եղել, բայց թակավորական բանը գերեզմանացոն դա։ Պանելի Բեգլարյանը սեքի։ Նրան առաջ կաղա Բողոպյանը, Սևա Բողոպյանը դեղ են եղել։ Սա 1874 թվականի վաճառված Բեգլար Մելիք Բեգլարի նա Որդի Ֆրիդոնի Սա Որդիներն են մեծեր ընդեղ են հորեկավանքում Գրքիցել են կարդացել իմանում Հետո Բեգլար Բեգնա Մելիք Բեգլարյանի Էլի Այստեղ հանգչում Բեգլար Բեգ Մելիք Բեգլարյանի Ես մեկն եմ ճումշուտ բեկնա։ Սա գրվոյի պատում ալինքը։
Ansel tari. Nasıl etiye kanelimiz esn karahan etin. Millet gir kune ires ne bile etiye karabah. Nasrat. Ya da seni morduna seni zdanan seni kanel. Kedaşeni vurdu. Kedaşeni tanım Stepan'a geldi. Vurdu evet. Արդեն ինքնաթիռներով տանը եղահանում են արդեն։ Այո, եղահանում։ Այո, Ադրբեջանի կառավարության դիպակի ինչքան կարելի արագ, այնքան լավ, որպեսզի հետքերը թաքցնեն ամեն ինչ։ Սա 5 հազարով աշխատում են Ադրբեջանի դետաշենը։ Basta şu bir. Çiçek. Güldü ben. Sürüz. Depçeran pilak ikinci. Depçeran ben. Varım ne? Varsa Kofek kimek yetogu gider. Çünkü kedaşın sinir interpreti interview versin mi çevirmiş sen sinir. Kofek kimek yetogu gider. Barsatsk. Başka taran kumar kavuran ki beni kine lasat. Böylesi. Bir misyonları ev kadar vatsli ne? İker bari. Fakir ne? Saşık inker beni ki yeri nikem çıktı. Saşık böyle dolu çıkmış. Yani ben de vatsın dekarım. Un. Ես քո մենք դեր եկում ենք։ Բարև ձեզ, զինավոր։ Ձերանուն ինչպես է։ Զինավոր։ Զինավոր, ազգանունը։ Մեղրյան։ Որտեղի ծնունդ եք։ Զարինարող TV։ Զարինարող TV։ Շահենին ծանոթ եք Մեղրյան։ Մի։ Շահեն Մեղրյանի։ Այո, այո։ Նրա հայրն է։ Այո։ Օրեքին գերո։ Տղորցը ասում։ Քիմենք տղոց խոշիկ ենք։ Սես։ Thank you.
kavrekli, zel kavrekli, öfek. Şunu kolektif tanıdı, şunu kırılmış olmayı anlamadım. Ben var şahmeni aradığım. Sağ olun.
Gülistan'ı perte? Evet. Sen Melik Neru perte ne? Sa empesi haşo ayrıl saç. Vur. Haratsanadzi kutsun yete lini en zamanaka me himikva razeni nman chi. Vur chasni. Իսկ մնացած դեպքերում անարի կա եղել մերթը։ Այս անտառն էլ չի եղել։ Անտառը հիմա է։ Այո։ Ինչպես հիմա։ Այն ժամանակ անտառ չի եղել, որ պաշտպանության համար շատ հարմար է եղել։ Ժայռը։ Ողորթ ժայ։ Այն մասի դեպի գետը ստորգերգտնյա անցուղի կա։ Ո՞րն է։ Այս մաս, այս։ Սպասի մաս։ Հա, դե հասում եմ էլ այս դեպի գետը իջնող ստորգերգտնյա անցուղի կա։ Հիմա էլ կա։ Հիմա էլ կա գույցում։ Կիսատ։ Իսկ դաշին կա այստեղ ապրում։ Այն երևի հարկավոր։ 1813 թվականի ռուս-պարսկական։ Այստեղ, հա։ Այո։ Հաշտության պայմանագիրը ընկրել է այստեղ 1813 թվականից։ Գյուլիստանի պայմանագիրը պատմության մեջ մտել այդպես այդ անունով Գյուլիստանի պայմանագիր։ Ին գյուղը ստեղ վերդեղ ալ։ Պանումն ալ է, ծերումն ալ է, սստեղել ալ է։ Դե մի քանի տներ ալ է։ Ինչ ու էստեղ է տեղում։ Ստեղել ա գյուղ եղել։ Ստեղ, ստեղ։ Իսկ Բերդի այն մյուս ափում ճաղաս նա եղել, այնտեղ լրիվ հարմարությունները եղել։ Այստեղ այս կողմ ուրիշ գյուղ կա, ո՞ր է։ Չէ, եղել ա էլի։ Այդ սա վեր։ Ահա, իսկ որ առաջի անգամ դաշնակցությունը որպես բան եղել ա, այ մեծ խնախա, այն մասում ա եղել։ Ինչ բան է։ Դաշնակցությունը ստեղծվել է։ Չէ, Մելիքներն ու չէ։ Բանն է ուզում ասես, թե որ առաջի անգամ բան ժողով են արել եղել։ Դե դա Մելիքությունը բանն է լավ։ Սա Ղարաբաղի 5 Մելիք։ Սա ուրեմն Մրավասարն է եւ Մարդագերդը։ Մրավասարն է։ Հա, այն մասը Մարդագերդն է։ Գետի մյուս կողմը։ Գետի մյուս կողմը Մարդագերդն է։ Ես մեկ ենք էլ բաղան, դա հին բերտն է եղել։ Լրիվ ծածկերա, միջև ես բերտը նա է։ Միջարոց էտ բերտը դիրկա ավել ես։ Կետի հուսիս և Շահամյան։ Արևմուտք և Հայաստան։ Կետի հարավ և Արցախ։
Ali Tıran'ın ilk çıkması? Ali Tıran'ın hayal. Bu ortaya bütün öpek. Ne var der? Var der mi kadın değil? Var der mi? Yok.